Գյուրգեն ջան, ուրախ ես, որ գնում ես տուն։ Հա։ Ինչ ես անելու, որ հասար տուն։ Առաջինը։ Հա։ Պապայիս եմ գրկելու։ Հետո գնալու մեր գյուղի ամեն տեղերը ծանոթանամ, արդեն մտքից զգցել եմ, ամեն տեղ մտքից զգցել եմ, կգնամ կծանոթանամ։ Իննամյա Գուրգենը մեկն է այն հարյուրավոր արցախցիներից, ովքեր սեպտեմբերի 27-ին Թշնամու կողմից սանձազերծված պատերազմի օրերին տեղահանվել եւ ապաստան են գտել Սիսիանում։ Հայրիկին գրկելու երազանքն իրականացավ, Գուրգենը վերադարձավ Ստեփանակերտ։ Նոյեմբերի 18-ից Սիսիանի համայնքապետանի կողմից կազմակերպվում է Արցախ վերադառնալ ցանկացող քաղաքացիների մեկնումը։ Գործընթացը շարունակական է Արցախ վերադառնալ ցանկացող մեր բոլոր հայրենակիցների համար։ Այս օրերին նրանք Սիսիանում ապահովված են եղել թե կացարանով, թե սնունդով ու թե առաջին անհրաժեշտության պարագաներով։ Սիսիանի համայնքապետարանը, հյուրանոցները, հյուրատներն ու բնակչությունը հոգացել են, որ մեր հայրենակիցներն իրենց զգան ապահով ու պաշտպանված։ Առաջին իսկ օրվանից համայնքապետարանի կողմից համակարգված կերպով իրականացվել է Սիսիան ժամանած արցախցիներին կացարաններով, սնունդով ու անհրաժեշտ իրերով ապահովելու գործընթացը։ Առ այսօր, ովքեր դեռ Սիսիանում են, ըստ սահմանված ժամանակացույցի ստանում են սնունդ, հիգենիայի պարագաներ, լուծվում են կենցաղային մի շարք խնդիրներ, իսկ Արցախ մեկնողները հեռանում են հյուրընկալ Սիսիանից տանելով միայն դրական հուշեր։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր դերահանվածներին, Սիսիանի քաղաքապետարանին, նրա ղեկավարներին, որ մեզ այսպես լավ ընդունել եւ ճանապարհել։ Գնում ենք հայրենիք, շնորհակալ ենք ձեզնից, շատ-շատ։ Մեզ բարի ճանապարհ, ձեզ համբերություն։ Արդեն մի ամիս 20 օրա հյուրընկալվում ենք Բեսեին հյուրանոցում Տիկին Հասմիկի մոտ։ Մենք անչափ շնորհակալ ենք առաջին հերթին քաղաքապետարանից, երկրորդը Հասմիկից, քաղաքապետարանից նրա համար, որ ունեն այդպիսի գեղեցիկ կոլեկտիվ։ Դե ինչ ասեմ, մենք բոլորից եք շնորհակալ, ձեզանից սկսած, մեզ լավ հյուրընկալել են ամեն ինչով, հիմա այն, որ մեր երկիրը ազատ է, մենք ուզում ենք գնանք մեր հայրենիքը։ Այստեղ ճիշտ ասած ընկերուհուս մոտ էինք եկել, սկզբում երեխաներիս ուղարկել էի իրանց մոտ, պահեցին տեքոր կնոջս աղջիկ փոքր երեխեքի հետ, շատ լավ, շատ բարեկամիցել անց։ Լավ ընդունել են, պահել են, ստեղ որտեղ եղել ենք, հետո երբ մենք եկանք, իրանց մոտ էլի բարիկամի մոտ տեղավորվեցինք, հետո մնացինք Ազոյան Մհերենց մոտ։ Հա, այդ տարածքը ասացին, որտեղ կակարանք մնա, գնացինք այնտեղ։ Շատ հոյակապ անձնավորություններ, շատ լավ պահեցին մեզ, քաղաքապետարանը օգնեց ամեն հարցում, աջակցեցին, ոչ մի խնդիր չունեինք։ Քանի հոգով էինք 6 հոգով էինք, ես, իմ աղջիկները, մամաս, պապաս, քուրս, 6 հոգով էինք։ Եվ առաջին հերթին ի՞նչ եք անելու, որ գնացիք։ Առաջին հերթին ճիշտ ասած գործի տեղերից արդեն զանգել են, 2-7 օրվանից աշխատանքի պիտի դուրս գանք, քուրս բժշկուհի է, ես մանկավարժեմ։ Մարուսիա Սարդարյանը ևս զգոհ է, թե համայնքապետարանից եւ թե իրենց հյուրընկալած Ֆլորա հյուրանոցի տնօրինությունից, սակայն ստեղ ինչքան լավ է մտաղին։ Մեր հողը, մեր տունը մեզ համար շատ լավ է։ Սղել է մեր հայը, բայց իմ տունս եմ ուզում, իմ օթավանս եմ ուզում։ Վերադառնում եմ մեծ հույսերով ու սպասումներով, ասում է Համես Տոհանյանը։ Նրանք իսկապես վերադառնում են կյանքը բնականոն հունով շարունակելու, իրենց տունն ու հարազատ Արցախը շենացնելու նպատակով։ Տորնիկնես մի քանի օր մնում են, ես նամ պապիկը քինամ։ Արցախցիներին մեկնելուց առաջ հանդիպում է Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը։ Ի պատասխան նրան շնորհակալական բազմաթիվ խոսքերի, համայնքի ղեկավարը բոլորին մաղթում է բարի ճանապարհ, ոգու ամրություն ու խաղաղություն։ Առողջ եղեք։ Ապրիկ մատը։ Բարի ճանապարհ բոլորին։ Շնորհակալ եք, սա։